Ես տագնապով եմ դուրս եկել, թե շշպրկարները, թե փրկարարները ջանք չեն խնայել, ոչ մի պարագայում ջանք չեն խնայել։ 4 օր շարունակ գիշեր ու ցերեկ կարճ դաթարներով 36-ամյա Կարեն Ավետիսյանն ու նրա նման հարյուրավոր փրկարարներ, որոնողական աշխատանքներ են տանում Սուրմալու առևտրի կենտրոնում։ Կարենը փրկարար ծառայությունում է արդեն 11 տարի։ Նման մասշտաբ չի եղել 11 կամ 12 թվականին է եղել Բայթյուն։ Ունեցել ենք նմանատիպ կանչ, բայց նման մասշտաբ չի եղել։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած ուժգին պայթյունից հետո փրկարարները հաճախ ծանր տեխնիկա կիրառելու հնարավորություն չեն ունեցել։ Փլատակներում մնացած քաղաքացիներին չվնասելու համար ձեռքով են քարերը մաքրել։ Ողջ քաղաքացիների միայն դեպքից հետո 2 ժամվա ընթացքում են դուրս բերել։ Զգացողությունները բարերով բացատրել չի կարողանում։ Աշխատանքները դեռ շարունակվում են, մինչև փլատակներից կգտնեն ու դուրս կբերեն վերջին քաղաքացուն։ Սա աշխատանք լինելուց բացի նաև սուրբ պարտք է, ասում է փրկարարը։ Որոնողական աշխատանքներն իրականացվում են համաձայն ստացած ինֆորմացիայի, ինֆորմացիայի փոխանակումը դա շատ կարևոր պայման է։ Ստանում ենք ինֆորմացիա տարբեր տեղերից, համադրում ենք ինֆորմացիան տարբեր աղբյուրների, ունենում ենք կոնկրետ արդյունք և իհարկե որոնողական աշխատանքներում կիրառվում են կինոլոգիական շները։ Փորձը ցույց տվեց, որ մեր կինոլոգիական շները շատ լավ աշխատեցին, հայտնաբերեցին 3 տուժած։ Այս օրերի ընթացքում Կարենը կարճ ժամանակով է տուն գնացել քնելու։ Փրկարարների հասցեին ուղված ոչ նորակալական, ոչ էլ դժգոհության խոսքերը չի լսել, բայց եթե այդպիսիք եղել են, ապա միայն թերի տեղեկացվածության արդյունք է, ասում է։ Ոչ փրկարարները, ոչ էլ աշխատանքներին մասնակցող կամավորները ոչ մի վարկյան ջանք չեն խնայել։ Շատ են օգնել, կոնկրետ տեղամաս կար, որը ձերքերով բացեց կոնկրետ ոման և մեր կամավորականները, իրենք շատ են օգնել, բայց կխնդրեմ մեր քաղաքացիներին, որ լինեն ավելի ուշադիր և վստահեն են մարդկանց, ովքեր իրենց գործի մասնագետներն են։ Չվստահելով իրենք առաջացնում են հավելյալ խնդիրներ հենց կոնկրետ փրկարարի համար։ Օրինակ մենք մեր բուն փրկարարական աշխատանքը թողնում էինք, զբաղվում էինք քաղաքացիների հետ, ովքեր այդ պահին վտանգավոր ինչ-որ գործողություն էին իրականացնում, փլատակների վրա էին, տեխնիկայից հեռու չէին մնում։ Որոնողափրկարարական աշխատանքների ժամանակ, երբ մարդկային կյանքերի հարց է դրված, ոչ ֆիզիկական, ոչ հոգևոր լարվածությունը ու որևէ այլ բան փրկարարին շեղել չի կարող, տրտընջալու ու դանդաղելու իրավունք չունեն, ամեն վարկյանը կարող է կյանք արժենալ։ Ֆիզիկապես պատրաստ լինելը ամենաքիչն է, որ մարդուց պահանջվում է, այսինքն ինքը հոգեբանորեն պետք է պատրաստ լինի, այդ շատ մեծ մարտահրավեր է մարդում։ Պատասխանատվություն ցանկացած մարդ պետք է զգա իր կատարած աշխատանքում, լինի ամենալավը, լինի ամենահաջողակը, եթե կոշկա կարա, կարի ամենալավ կոշիկը, եթե լրագրող է, լինի ամենագիտակ լրագրողը, նույնն էլ փրկարարն է, ինձ թվում է բոլորը փորձում են լինեն ամենալավը։ Հիմա պայթյունի տարածքում կամավորներ չկան, աշխատանքները զուգահեռաբար նաև փլուզված շենքի ներսում պետք է տարվեն, իսկ դա կարող են անել միայն հատուկ պատրաստված մասնագետները։ Ժամեր առաջ 3 փրկարար արդեն շենքի ներս է մտել, հետախուզում իրականացրել հետագա աշխատանքները կազմակերպելու համար։ Ես ձեզ կարող եմ հավաստի ասել, որ փրկարար ծառայությունը ոչ մի անլուծելի խնդրի առաջ չի կանգնել իր առջև դրված խնդիրները լուծելու համար։ Իրականում չենք ունեցել ոչ մի խնդիր, համագործակցությունը տարբեր կառույցների հետ եղել է մոտ իդեալականին։ Տանը Կարենին ծնողները հղիկինն ու փոքրիկ դուստրն են սպասում, դժվարությամբ, բայց վտանգավոր աշխատանքի հետ արդեն համակերպվել են, թե որքան դեռ աշխատանքները կշարունակվեն, Կարենը դժվարանում է ասել, հստակ է մեկ բան, աշխատանքները մի օր այստեղ էլ կավարտվեն, բայց այս մասնագիտությունն ընտրած մարդու առաքելությունը փրկելն է ու յուրաքանչյուր չփրկված կյանք իր անջնջելի հետքն է թողնում։